Ողջույն. 3 միլուր հայտնվեց, որը ռոպեների ընթացքում շատ արագ տարածվեց հայկական ու ադրբեջանական տիրույթում։ Ռուսաստանում ոստիկանությունը բերման է ենթարկել ռազմական հանցագործ Քյամիլ Զեյնալլինին Հայաստանի պահանջով։ 44 օրյա պատերազմի ժամանակ նա առանձնակի դաժանությամբ սպանել էր անօգնական վիճակում հայտնված հայ ծերունուն և հրապարակել կադրերը։ Հայաստանը միջազգային հետախուզում էր հայտարարել, իսկ պատերազմից դեռ առաջ էլ, երբ Տավուշյան դեպքերը եղան, իսկ ադրբեջանցիները ակտիվացան Ռուսաստանում, բախումներ գրանցվեցին, հիշում ենք, հակահայկական գործողություններ ու կոչեր էր արել այդ մարդասպանը, ասելով, թափեք հայերի արյունը, կտրեք նրանց գլուխները, մեր նախագահը մեզ հետ է։ Ռուսաստանում Ադրբեջանի դեսպան Բյուրբյուլ-օղլին անմիջապես հայտարարեց, թե մեր պետությունը, մեր քաղաքացուն անտեր չի թողնի, իսկ ընդամենը 1-2 ժամ հետո արդեն իրենց լրատվականները գրեցին, որ նրան բաց են թողել, վերադառնում է Բաքու։ Այս դեպքը մի շարք հարցեր է առաջացնում. իշխանամետ ու իշխանական շրջանակները ու այլ բնականաբար հակառուսական նոր ալիք են բարձրացրել, թե ահա հերթական անգամ ցույց տվեցին, որ ադրբեջանցիների հետ են, դաշնակից չեն եւ այլն։ Քանի որ իշխանական թեզերին եւ հատկապես մեկնաբանություններին հավատալու տեղ չի մնացել, այնքան են խափել ու մոլորեցրել, հասարակության մի լայն հատված կասկածանքով վերաբերվեց, սկսեցին տարբեր վարկածներ առաջ գալ։ Ես նույնպես առաջարկում եմ մի քանի հարցի շուրջ մի քիչ մտածել միասին։ Նախ, եթե ռուսները բաց են թողել, ասենք, Ադրբեջանի հետ լավ հարաբերությունների համար, կամ ինչպես իրենց դեսպանն է ասում, հսկայական ջանքերի եւ ինտենսիվ բանակցությունների գնով կարողացել են ապացուցել, որ Հայաստանի քնչական մարմինների կողմից ներկայացված մեղադրանքը անհիմն է։ Նախ ռուսները, այն էլ այս վերջին շրջանում, լիքը ոգևորված ադրբեջանցիների են բռնում ու բավականին կոպիտ կերպով պատժում, իրենց երկրում կոպիտ ասած այլանդակ պահելու համար։ Դա մեկ, որքան էլ պետությունները իրար հետ լավ լինեն, ռուսները ում պետք է լավ էլ պատժում են, լավ էլ հրապարակում եւ այլն։ Հիմա այս դեպքով, եթե Բյուրբյուլ-օղլու բանակցություններն ու ջանքերն են հարցը լուծել իրենց օգտին, ուրեմն մեր կողմն է թերացել, մերոնք են մեղավոր, որ նրանք կարողացել են ապացուցել իրենց հանցագործի անմեղ լինելը, իսկ մերոնք հակառակը չեն կարողացել, իրենց դեսպանը երկիչ է, քո դեսպանը գեներալ, պաշտպանության նախկին նախարար, ի՞նչ էր նա անում այդ վաղարշակը Մոսկվայում, երբ ադրբեջանցի տերորիստին բռնել էին, իսկ մեր ներքին գործերը նոր-նոր ժամերով փաստաթղթեր էր Երևանում կազմում, որ դեռ պետք է փոխանցել դատախազություն։ Իրենց երկիչ դեսպանը տերորիստին կարողացել է ձերբակալումից ազատել տալ, քո գեներալ դեսպանը ուր էր, ինչով էր զբաղված, որ մի ռեստորանում էր։ Հերթական անգամ համոզում եմ, թե ինչքան ճիշտ էր եղել նախագահ Քոչարյանը, երբ դրա պագոնները պոկել էր, դրանից ինչ գեներալ, հիմա էլ դիվանագետ։ Այն, որ Ադրբեջանը կարողացել է ռուսներին համոզել, իսկ մերոնք ոչ, դա Հայաստանի իշխանության պրոբլեմն է ու ամոթը։ Այլոց մեղադրելու փոխարեն լավ կանեք, գոնե մեկ-մեկ գործանեք։ Երեկել այդ տերորիստը հասել է Ադրբեջան։ Այսօր նոր Հայաստանի դատախազությունը ուղարկել է փաստաթղթերը Ռուսաստան արտահանձնելու համար։ Աբսուրդ է։ Էլ ինչի է ուղարկել այդ փաթեթը։ Դա արդեն իրենց երկրում է։ Բանահո Արցախի ինքնորոշման համար պայքարող երիտասարդ չէ, որ բողոքի ակցիայից վրաս բռնեին ու դատախազնել վազեր դատարան կալանքի հիմնավորելու։ Լավ, իսկ միայն Ադրբեջանն է ազդել ռուսների վրա, թե Հայաստանն էլ իր հերթին ասել է, այ մարդ, ի՞նչ գործ ունեք, շարի մեջ ընկնենք, ոնց բռնել ես, տենց էլ հանձնիր նրանց թող գնա։ Ես չեմ բացառում։ Ավելին, երեք ամենից հավանական վարկած որպես հենց սրա մասին էին գրում մեր համացանցային ընկերները։ Անկեղծ ասած եւ զարմացա, եւ կարծում եմ շատերն էլ ինձ հետ, երբ հայտարարվեց, թե բռնել են ադրբեջանցի ռազմական հանցագործին Հայաստանի պահանջով։ Ասեմ ինչու զարմացա։ Ժորտ, Նիկոլը չէր, որ մի քանի օր առաջ ներողություն էր խնդրում ադրբեջանցիների ուղղությամբ մեր զինվորների կրակոցների համար։ Ասում էր, կպատժենք հենց իմանանք ով է։ Դրա համար էլ ասում ենք, որ ամենայն հավանականությամբ հայկական կողմից են խնդրել բաց թողնել հայ-ադրբեջանական չկարգավորվող հարաբերությունները մի հատ էլ այս
տհաճ միջադեպի պատճառով չփչացնելու նպատակով։ Սա 5000 զոհը պլյուս մինուս 50-ով հաշվող իշխանություն է։ Ուրեմն ադրբեջանցիների դաժանաբար սպանած պապիկն էլ Նիկոլի պլյուս մինուսի մեջ է։ Նիկոլի իշխանության դիմագիծը հասկանալով չեմ բացառում, որ հենց հայկական կողմից են խնդրել, ոնց բռնել են, այնպես էլ հանձնեն Ադրբեջանին եւ գուցե ներողություն խնդրեն։ Հայ լիներ բռնողը, Նիկոլը կխոստանար արտահանձնել, իսկ բռնողին էլ պատժել։ Ու գիտեք զավեշտը ո՞րն է։ Նիկոլ Փաշինյանը մի ադրբեջանցի տերորիստի չի կարողանում բռնել, պատժել, բայց անցած սաղ տարին ականջներս մազոլարին, թե Ռոմի ստատուտ ենք վավերացնում, որ այդ տերորիստների պալագրուխ Ալիևին քարշտանք միջազգային դատարան։ Մի հոգու Նիկոլ, մի քոսոտ, վախկոտ ոչնչությանը չես կարողանում բռնել։ Իմ կարծիքով ադրբեջանցիները առանձնապես շատ ջանք չեն էր թափել, որ իրենց տերորիստին հետ տան։ Անկեղծ ասեմ, այդպես եմ մտածում, որովհետև նրանք իրենց աչքի առաջ արդեն ունեն մեր երկրում դատված մի քանի տերորիստի օրինակը, որոնց առոք, փառոք, պահեցիք ու երբ ուզեցին հանձնեցիք։ Հիմա էլ նույնը չէր լինելու։ Ինչի պիտի անհանգստանային կամ եսիմինչ ջանքեր դնեին։ Իմաստ չկար։ Հիշենք նախորդ դեպքերը, կհասկանանք։ 2023 թվականի դեկտեմբեր Հայաստանը Բաքվին նվիրեց երկու ադրբեջացիներին, որոնք միասին փախել էին ադրբեջանական բանակից, նրանցից Բաբիրովը 11.5 տարվա ազատազրկման էր դատապարտվել, 7 ամիս նստեց, հետ ուղարկեցիք։ Մյուսը Ախունդովը 2023 թվականի դեկտեմբերի 6-ին դատապարտվեց ՑՄԱ ազատազրկման օրը հիշեք։ Դեկտեմբերի 6-ին դատապարտվեց ՑՄԱ ազատազրկման քրեական օրենսգրքի 7 հոդվածով մեղադրվում էր։ Այդ թվում սպանության հատկանիշներով սպաները Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի անվտանգության աշխատակից 56-ամյա հայրապետ Մելիք Սեթյանին։ ՑՄԱ դատապարտումից 1 օր հետո նրան հայտարարեցեք, որ հետ եք ուղարկում Ադրբեջան։ 2020 թվականի դեկտեմբերի 14-ին Հայաստանը Ադրբեջանին հանձնեց 2014 թվականին սահմանն անցած սպանություն ու տերոր իրականացրած ու դատապարտված Շահբազ Գյուլիևին ու Դիլհամ Ասկերովին։ Մեկը 22 տարվա էր դատապարտվել, մյուսը ՑՄԱ մեզ մոտ։ Անչափահաս էին առևանգել սպանել։ Ամբողջ հանրությունը մեղադրում է, ասում է՝ մարդասպանների եք տալիս, գոնե Ադրբեջանում դատապարտվածների, Ադրբեջանի բանտում գտնվող Արցախի ղեկավարությանը հետ բերեք։ Ու հիմա Ադրբեջանն էլ, Ռուսաստանն էլ, մենք էլ գիտենք, որ այդ հերթական տերորիստին բերելու էիր, մի ամիս հետո ուղարկեիր Ալիևին։ Սենց ավելի հարմար ստացվեց ձեզ համար։ Հարցազրույցներ կտակ, Նիկոլական դեպուտատներդ իհարկե ռուսներին էլի կմեղադրեք, մանավան որ նրանք անտարբեր են ձեր նկատմամբ ու իշխանական մակարդակով չեն արձագանքում։ Մի հոգի, Զախարովան է, 1-1 չորում ու վերջ։ Դուք եք, որ եթերներից չեք իջնում։ Հիշում եք, որ Հունգարիան արտահանձնեց Ռամիլ Սաֆարովին, որը սպանել էր հայսպա Գուրգեն Մարկարյանին։ Քնած տեղը։ Ինչ եղավ։ Հայաստանը խզեց դիվանագիտական հարաբերությունները։ Հետո եկան Նիկոլեին, ասացին՝ նախկինները անհերատես քայլ են արել։ Այդ մի կացնահարելու համար ի՞նչ կարիք կար հարաբերություն փչացնել Հունգարիայի հետ։ Հարաբերությունները վերականգնեցին։ Հետո եսիրիպես մարդասիրական օգնություն ստացան Հունգարիայից։ Այն օրն էլ Վահագն Խաչատուրյանը գնացել էր Հունգարիա ու լայն բացված բերանով շնորհակալություն էր հայտնում ամեն ինչի համար։ Ամեն ինչի համար։ Հունգարիան մի հատ ափսոսանք դեռ չի հայտնել Սաֆարովին արտահանձնելու համար։ Դու քո ձեր կողմից մի թթու բառ չեք ասել, երեսով տայք գոնե, մունատ գայք գոնե, զրո, ոչ մի բան, ի՞նչ ա եղել որ։ Իսկ հիմա ևս մեկ խնդիր, որին առաջարկում եմ ուշադրություն դարձնել։ Բաքու վերադարձած տերորիստ Զեյնալինին դիմավորել են հերոսի պես։ Հայ անպաշտպան պապիկին մորթացին հերոսացրել են այդ երկրում, այդ երկրի իշխանությունը, ժողովուրդը, այնպես ինչպես հերոսացրել են Արցախի հերոս Քյարամ Սլոյանին ու մյուսներին գլխատացներին։ Սա ուղակի ազդակ է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և իշխանությանը։ Դա մի հոգի չէ, դա 11 միլիոնանոց ժողովուրդ է, որի մեջ հաստատ մի 10 կամ թեկուս 5 միլիոնը ողջունում է տերորիստի արածը։
դու գնում ես հարաբերություն կարգավորելու, սահման բացելու առնվազն 5 միլիոնանոց սաֆարովների հետ, քո այս չեղած անվտանգային համակարգով։ Հիմա որ սահմանից զինվորներ են կանգնած, ռուս զինվորներ են կանգնած, դիտորդներ են կանգնած, էլի ախունդովները մտնում սպանում են, բայց սահմանը բացելու պարագայում 10 միլիոն կոկորտ կտրող զենալինների, կացնահարող սաֆարովների ո՞նց ես դիմադրելու, դիմագրավելու, հարաբերվելու։ Սա մտահոգող հարց է, ու սա ապացուցելու է գալիս, որ Ադրբեջանի հետ սահմանը լավ կլինի այս իրականության պայմաններում փակ մնա դեռ երկար տասնամյակներ, քանի դրանք Քիթումռութներին հերթական անգամ չեն կերել։ Կարճ ասած, Ադրբեջանը այլ երկրում կարողանում է պաշտպանել իր երկրի տերորիստ քաղաքացուն, իսկ դու որպես իշխանություն կարողանում ես քո երկրի որևէ քաղաքացու, աշխարի որևէ անկյունում, անգամ բարեկամ երկրում պաշտպանել։ Չէ։ Իսկ քո երկրում կարողանում ես, քո երկրի ներսում, քո քաղաքացուն ադրբեջանցին գալիս սպանում է, բռնում ես, ցմահես դատում, մի օր հետո հետ ես ուղարկում։ Այ մարդ, ինչի՞ց եմ խոսում։ Խեղ չղի աղջկան, Սոնա Մնացականյանին, գցեցին ակների տակ, քշեցին գնացին, մի հոգի մինչ օրս չի պատժվել, որ բանել ասում են, ասում է, սխալ տեղով էր անցնում փողոցը, ինքն էր մեղավոր, որ իրենք վայրենու պես Երևանի նեղ փողոցներով 120-ի տակ գցում, լղջում են, անմեղ են։ Ալիևն էլ է անմեղ, Սաֆարովն էլ, Զեյնալինն էլ, կարելի է բարեկամանալ։ Եվ ուրեմն հարց, այս իշխանությունը որ երկրի շահերն է իրականում ներկայացնում այստեղ։ Մտածեք։